Monsieur le ministre, merci beaucoup pour cet accueil. Շնորհակալություն այս շատ ջերմ հյուրընկալման համար, ինձ համար մեծ պատիվ է եւ ես շատ երջանիկ եմ, որ այսօր Հայաստանում եմ։ Մի երկիր, որը այնքան մոտ է ֆրանսիացիների սրտին, եւ առաջին անգամ եմ այդ կատարում Հայաստան իմ պաշտոնում, սա շատ կարեւոր պահ է, շատ հուզիչ պահ է, հուզմունք, որը ի դեպ զգացի, ապրեցի 3 ցեղասպանության հուշահամալիր կատարած իմ այցի ժամանակ, կցանկանայի դրանից սկսել, որովհետև թերևս սա է, որ մեր երկու երկրների պատմության մեջ շատ կարևոր դեր է խաղացել եւ մեծ ու նաեւ այդ խորհրդանշակ կան այս խորհրդանշական հուշահամալիրը, որի այցի ժամանակ ի դեպ շատ ֆրանսիացիների հանդիպեցինք, որը եւս մի ապացույց է, պարոն նախարար, որ ֆրանսիացիք գալիս են հարգանքի տուր մատուցելու նաեւ հայոց ցեղասպանության զոհերին։ Այն պահի, երբ պատմական ռևիզիոնիզմը եւս մեկ անգամ կիրառվում է արդարացնելու համար վատագույն հանցագործությունները, կարծում եմ, որ կարեւոր է հիշել, երբեք չմոռանալ եւ միասին շարունակել պայքարել հանուն հիշողության մեր պայքարը ստերի դեմ, մոռացության դեմ, ու հիշել եղբայրության պահեր, հայ-ֆրանսիական եղբայրության պահեր, որ ապրել ենք վերջին տարիներին, մասնավորապես ուզում եմ հիշատակել Պանթեոնում Միսակ և Մելինե Մանուշյանների վերահուղարկավորումը, որը կարելի է ասել ֆրանսիացի և հայ ժողովրդների միաձուլված պատմության օրինակ է։ Մեր պայքարները ցանկանում եմ հիշել հանուն ազատության նաև, դրանք արժեքներ են, որոնք համատեղ են, որոնք մենք կիսում ենք մեր երկու երկրների միջև։ Երևան այսօր այցելելով ես նաև ցանկանում եմ արտահայտել հայ ժողովրդին եւ կառավարությանը եւս մեկ անգամ նշել Ֆրանսիայի բարեկամությունը եւ աջակցությունը, չնայած սպառնալիքներին, չնայած ակնհայտ թշնամանքին, որ Ռուսաստանը դրսևորում է եւ ցանկանում է ճնշել, Հայաստանը չնայած դրան շարունակում է իր ուղին դեպի ժողովրդավարություն, դեպի ազատություն, առաջ է գնում փուլ առ փուլ։ Ի դեպ, դուք նշեցիք տարբեր փուլեր, որ մենք աջակցում ենք, որոնց մենք աջակցում ենք, եւ մենք գիտենք, որ իմացեք, որ կարող եք միշտ ձեր հույսը դնել մեր աջակցության վրա, ժողովրդավարական արժեքների համար, եւ աջակցում ենք բնականաբար բոլոր երկրներին, ովքեր պայքարում են հանուն այդ արժեքների։ Ահա ինչու նաեւ Ուկրաինայում մենք աջակցության առաջնորդներից մեկ ենք։ Ֆրանսիան միշտ ձեր կողքին է, եւ իրականում այս աջակցությունը նաև տարբեր քաղաքական ուղություններից անդին է Ֆրանսիայում։ Ֆրանսիայում շատ քիչ թեմաներ կան, որոնց շուրջ բոլոր քաղաքական ուղությունները համաձայն են, Հայաստանը այդ թեմաներից մեկն է, կարելի ասել, եւ ահա ինչու Ֆրանսիայի շատ տարբեր մակարդակների ներկայացուցիչներ, թե քաղաքական, թե ռեգիոնների, թե այլ, որոնք շատ տարբեր քաղաքական ուղություններ են ներկայացնում, հաճույքով ու սիրով գալիս են Հայաստան, որովհետև Հայաստանի հետ կապված բոլորը համաձայն են։ Նախարարի հետ մենք խոսել ենք տարածաշրջանային իրավիճակից, մասնավորապես Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների մասին, եւ երկբա ցանկանում եմ ասել, որ Ֆրանսիան աջակցում է հնարավորինս արագ ստորագրում մի պայմանագրի, որը արդար եւ կայուն խաղաղություն կհաստատի, հարգելով սուվերենությունը, տարածքային ամբողջականությունը երկու երկրների։ Սա Ալմաթայում 91 թվականին ծրագրված փաստաթղթի ամբողջ իմաստն է, պարոն նախարար, դուք էլ դա հիշատակեցիք, եւ Պրագայում եւս քաղաքական հանրությանը այս նույն գաղափարն է ներկայացվել 2022 թվականին, բնականաբար
շատ կարևոր է այս խաղաղության հաստատումը, երբ այս բոլոր կարևոր սկզբունքները ոտնահարվում են Ռուսաստանի կողմից Ուկրաինայում, եւ գուցեևս անդրադառնամ, եւ դուք դրա մասին նույնպես խոսեցիք, սահմանազատման մասին, որովհետեւ սա շատ կարևոր է այս ընթացակարգում, եւ օգոստոսի 35-ին գտնված համաձայնությունը հենց ճիշտ ուղությամբ է գնում, մենք աջակցում ենք այս գործընթացին, իհարկե հիմնվելով այն սկզբունքների վրա, որ հիշատակեցի, սուվերենություն եւ տարածքային ամբողջականություն, կարծում ենք, որ Հարավային Կովկասը պետք է դառնա խաղաղության եւ համագործակցության մի շրջան, որը հնարավորություն կտա նաեւ այդում եւ առևտրի զարգացում եւ բարգավաճում Հայաստանի։ Հայաստանը ցանկանում է խաղաղություն, Ֆրանսիան, ինչպես ասացի, ցանկանում է խաղաղություն, միջազգային հանրությունը ցանկանում է խաղաղություն, եւ քանի որ Ադրբեջանը շուտով կհյուրընկալի COP29-ը, նրա պատասխանատվությունից, նրա պատասխանատվությունն է ցույց տալ, որ անկեղծորեն ցանկանում են հասնել այդ խաղաղության նախքան COP29-ը, կարծում եմ, որ պետք է կարողանանք առաջ գնալ այս թեմայի շուրջ շատ արագ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։